համեղ, բնական և օգտակար։ 10. Ձեռագործ հայկական շոկոլադե կոնֆետներ։ Լավագույն նվերը ձեր սիրելիներին և համեղ ներկայություն ձեր տոնական սեղաններին։ 10. Բարև ձեզ, արգելի հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները, այսպես ես զրուցում եմ քաղաքագետ Ռոբերտ Մարկարյանին հետ, շնորհակալ եմ պարոն Մարկարյան մեզ միանալու համար։ Նախորդ շաբաթ ակտիվորեն քննարկվում էր այն հարցը, որ Վլադիմիր Զելենսկին Ուկրաինայի նախագահ այցելելու է Հայաստան, Հայաստան իշխանության ներկայացուցիչները չէին ներկում, լուրը ավելին ասվին, եթե գալիս է իհարկե պետք է ընդունենք։ Հետո մամուլում հայտնվեց տեղեկություններ, որ Նիկոլ Փաշինյանը արևմուտքի այդ առաջարկին պատասխանել հետևյալ կերպ, որ ես որևէ խնդիր չունեմ ընդունելու Զելենսկուն, բայց որպեսզի խուսափենք ռուսական ճնշումներից, խնդրում եմ, որպեսզի այդ այցը լինի տարածաշրջանային և համոզեք Ադրբեջանը, որպեսզի Ադրբեջանը ևս ընդունի։ Ըստ էության, այս պահի դրույթը Ադրբեջանը չի համաձայնել ընդունել Զելենսկուն, և ինչ որ իմաստով ստացվում է, որ մեզ այդ Բախումից կամ արճակատումից փրկել է կամ Փաշինյանին փրկել է Ալիևը, իրականում այդպես է ստացվում, ինչու հետաձգվեց գոնե այդ, եթե ոչ շեղը։ Գիտեք, ես ավել մանրամասնությունների չեմ տիրապետում այս հարցին, բայց խավանաբար հենց ինչ որ դուք ասեցիք, այսինքն այդպես է եղել, այսինքն Ադրբեջանը հրաժարվել է մասնակ ընդունել Զելենսկուն, և քանի որ Ադրբեջանը հրաժարվել է, նույնպես այն պայմանը, որ Նիկոլը դրել է, չի կատարվել, և ընդհանրապես Զելենսկու տարածաշրջան կատարելիք այդ այցը չեղարկվել է։ Շատ պարզ էր, որ Ադրբեջանը դա չէր ընդունելու, որտեղ հիմա նրանք շատ հանգիստ տեղավորվել են Ռուսաստանի կողքին, ամեն կերպ փորձում են սիրաշահել Ռուսաստանին, հատկապես Արցախի հարցի վերջնական լուծման կապակցությամբ իրենք այդ Ռուսաստանի աջակցությանը կարիք ունեն, և ցավոք սրտի Նիկոլի Բարաց քաղաքականության արդյունքում այնպես է եղել, որ Ռուսաստանը և Ադրբեջանը հիմա համատեղ ինչ-որ շահեր ունեն, և բնական է, որ Ադրբեջանը չէր փորձի Զելենսկուն բերելով Ադրբեջան այդ ամբողջ հարաբերությունները փչացնել, քանի որ Զելենսկուն բերելուց ինքը որևիցե բան չէր շահելու, հիմա արևմուտքից ինքը ինչ պետք է ստանար, որ հիմա չի ստացել, այսինքն լռությունն էր արևմուտքին ամբողջ Արցախի պատերազմի ժամանակ, ինքը այդ ամբողջը ստացավ, Արցախին ամբողջությամբ տիրացավ, դրանից ավելի ինչ պետք է սպասի Զելենսկու այսից, այսինքն Զելենսկու գալը Ադրբեջանին ինչ պետք է տար, որ հիմա իրենք չունեին, բայց փոխարենը չացնելու է Ռուսաստանի հետ հարաբերությունները, և նրանք կարծեմ շատ ավելի խոհեմ էին Նիկոլ Փաշինյանից, և առաջին հենց իրանք չընդունեցին, և բարեբախտաբար հիմա դրա արդյունքում նաև Զելենսկին չեկավ գոնե այդ քայլը, որ կարող էր շատ ուղղաչափ մեզի տաներ դեպի Բախում Ռուսաստանի հետ, առաջում գոնե այդ վիճակով մի քիչ կանխվեց։ Շատ լավ, ակտիվորեն քննարկվում է պարոն Մարկարյան, Ֆրանսիայի հետ հնարավոր համագործակցության ընդլայնումը, Ֆրանսիայի պաշտպանության նախարարներ այստեղ, 3 Հունաստանի պաշտպանության նախարարներ այստեղ, ինչպես է գնահատում արևմուտքի հետ այս հարաբերությունների ակտիվացումը տարբեր դրվագներով, արդյոք Հայաստանի իշխանությունները ցանկության դեպքում կարողանալու են արևմուտքի աջակցությամբ ապահովել Հայաստանի անվտանգությունը, եթե հաշվի առնենք այն, որ հենց իրենք իրենց առաջին դեմքերով Հայաստանի իշխանությունները խոսում են այն մասին, որ Ադրբեջանը նախապատրաստում է նոր հարձակման։ Գիտեք, դրանք ովքեր այդպիսի հույսեր են պայպայում, այսինքն մտածում են, որ մենք դեպի արևմուտք թեքվելով մեր անվտանգությունը երաշխավորվելու, մի քիչ կարծում եմ պետք է հետ նայեն 44-օրյա պատերազմի ամբողջ ընթացքին, Արցախի շրջափակման 1 տարվա շրջափակման ընթացքում արևմուտքի ցուցաբերած քայլերին, հետո կարողանան, կարծում եմ, ճիշտ գնահատական տալ, որ իսկապես որքանով կարելի է հույս կապել արևմուտցիների տված խոստումներին։ Նրանք առավելագույն ինչ-որ բանաձևեր են ընդունելու, ինչ-որ որոշումներ են տալու, ինչ-որ հայտարություններ են անելու հայամետ, բայց գործնական որևիցե քայլ, այդպես ասած, չեն իրականացնելու, որը խնդիր կստեղծի Ադրբեջանի հետ իրենց հարաբերությունը, որտեղ միայն միևնույն նաև Ադրբեջանի հետ հարաբերությունների կարիք ունեն այս պայն։ Հետաբար հույսեր կապել նրա հետ, որ ասենք Ֆրանսիան, Հունաստանը, ես ինչ գիտեմ, Կիպրոսը կամ որևիցե ուրիշ երկիր մեզի պաշտպանելու է, մեր անվտանգությունը երաշխավորելու է, և եթե նրանց մենք ինչ-որ հարաբերություններ, դաշնակցային հարաբերություններ կնքենք, մեր անվտանգությունը երաշխավորվելու է, կամ ենթադրյալ պատերազմի ժամանակ, հնարավոր պատերազմի ժամանակ ինչ-որ օգուտ են տալու, ես կարծում եմ շատ պարզամտություն կլինի։
Նույն արգելք, որ ասենք Ռուսաստան ուներ պատերազմին ուղղակի միջամտելու հարցում 44 օրի ժամանակ, նոր պատերազմ սակելու դեպքում նույն ունենալու է արևմուտքը ուղղակի միջամտություն կատարելու հարցում, լավագույն դեպքում նրանցից կարելի ակնկալել Ադրբեջանին զսպել, այսինքն թույլ չտալ, որպեսզի դա անի, եւ եթե ուզակ իրատես լինենք այս պահին երկու տարածաշրջանային ուժեր կան, որոնք կարող են Ադրբեջանին ցանկության դեպքում զսպել, մեկը Ռուսաստանն է, մեկը Իրանն է, որոնք ունեն լծակներ իրենց երկում Ադրբեջանին զսպելու եւ թույլ չտալու, որպեսզի Հայաստանի դեմ ագրեսիայի լինի։ Նման լծակ ցավոք սրտի Եվրոպան չունի, տեսնում ենք, որ արևմուտքի Ադրբեջան ինչպես է վերաբերվում Եվրոպայի կողմից հրապարակվող կոչերին կամ ինչպես է նույնիսկ դատավճիռներին։ Արդարադատության դատարանի կողմից քանի վճիռներ հրապարակվեցին Ադրբեջանի դեմ, քանիս Ադրբեջան գործադրեց, եւ Ադրբեջանի միջոց կողմից դրանք չհարգվելու, չգործադրվելու դեպքում քանի պատժամիջոցներ արևմուտքը կիրառեց Ադրբեջանի դեմ այս ամբողջ ընթացքում։ Ես ամբողջ եթե նկատի արդենք, կարող պտվում մեզ համար պարզ կդառնա, թե որքան անկեղծ է արևմուտքի հարաբերություններում եւ որտեղ է տալելու մեզ։ Արևմուտքը այստեղ ունեն հենց որոշակի շահերը, ասենք հենց Ֆրանսիան, ընտրությունների հարց կա, ընտրազանգվածի հարց կա, հատկապես Ֆրանսիայում, օրինակ, մենք ունենք շատ խոշոր ազդեցիկ համայնք, հայկական համայնք, որը մեծ դերակատարություն ունի ընտրություններում, վստահաբար ունի եւ շրջանակի հետ միասին, եւ շատ պարզ է, որ ասենք Մակրոնը, եթե կամ Ֆրանսիան հայամետ հայտարարություններ անում, այնպես չէ, որ մեր գեղեցիկ աչքով ընկերից սիրահարն են, պարզապես նրանք հայացքը ուղղված է այդ քվաների, որոնք տեղի հայկական ամանքից պետք կանան, առավելագույնը դա է իրենց նպատակը, ոչ թե ասենք հատուկ Հայաստանի նկատմամբ հատուկ վերաբերմունք ունեն։ Նույնը կարծում եմ մյուս երկրների դեպքում կարելի է նույն ասել, եւ ես չեմ կարծում ենք այդպես շատ մեծ ակնկալիքներ կարող ենք ունենալ նոր պատերազմի սկսվելու դեպքում։ Հիշենք, որ 44 օրյայի ժամանակ ի վերջո հենց Ռուսաստանն էր, որ կարողացավ կանխել պատերազմը, ինչ որտեղ գոնետրանից ավելի այդ ժամանակ մեկ հարավիրքի դիմաց չկանգնեցինք, հնարավորություն տվեց ապագայում մենք տանք սարքանալ, ինչ որ կերպ վերականգնենք, սարքենք, բայց ցավոք սրտի այդ առիթից չկարողացանք օգտվել եւ հետո ամբողջ Արցախը կորցրեցինք։ Բանալիքան դեսեք, արդեն գրեթե 10 օր առաջ է տեղ ունեցել այդ հայտարարությունը Փաշինյանի հապկի մասը, որ մենք սարսում ենք մեր մասնակցությունը, եւ ընդհանրապես երբ դիտարկում ենք Փաշինյանի հակառուսական, այսպես ձևակերպենք, հա, հայտարարությունները, ինձ մոտ ինչ որտեղ ստեղծվում է տպավորություն, որ դրանք ռուսների հետ պայմանավորված հայտարարություններ են, որովհետեւ առաջին հայացքից թունդ հակառուսական մարդու տեսք են տալիս Փաշինյանին, բայց եթե տակը նայում ենք, իրականում որևէ հակառուսական քայլ չի իրագործվում, այսինքն տեսեք 10 օր առաջ հայտարարվել հապկիում մասնակցության սառեցման մասին, բայց պաշտոնական որևէ քայլ չի արվել, եւ այսպես շարունակ, եւ մյուս կողմից երբ որ տեսնում ենք ռուսների արձագանքը, այո, ինչ որ մակարդակում արձագանքում են, քննադատում են, պիտակավորում են Հայաստանի իշխանություններին, բայց այն կողմից էլ մենք չենք տեսնում, որ գործնական քայլեր են արվում, եթե սա իրականում ճգնաժամ է, հա, Ռուսաստան տնտեսական բավական գործիքներ ունի այդ մասով, եւ այդ գործիքները կիրառվել են օրինակ Վրաստանի պարագայում 2008 թվականին, ձեզ չի թվում, որ սա ինչ որ իմաստով արդեն ասեցի պայմանավորված է ռուսների հետ, քանի որ Հայաստանից պահանջում են արևմուտքում դիրքավորվել որպես հակառուսական պետություն կամ իշխանություն, իշխանությունների մասով Ռուսաստանն էլ պետք է, որ այս պահին Հայաստանը իր համար գլխացավանք չդառնա, նոր խնդիրներ չստեղծվեն, չգիտեմ, Հայաստանի տնտեսությունը խնդրի առաջ չկանգնի, հնարավորություն ունենա արևմուտքի այսպես յուղոտ պատառներից օգտվելու, այսպեսի տպավորություն կա ձեր մոտ, թե ոչ։ Ես չեմ կարծում պայմանավորված այսինքն Ռուսաստանի հետ, բայց այնուամենայնիվ Նիկոլ Փաշինյանը համարձակությունը չունի վերջին քայլանելու, դա ակնհայտ է, այսինքն գնում է Եվրոպա, գնում է Արևմուտք, այնտեղ իրեն դուխ են տալիս, ինչ որ խոստումներ են տալիս, որ գնա Սահարայեն արան Զելենսկուն բեր ՀԱՊԿ-ից դուրս գալու հայտարարություն արա, մենք էս կանենք, այն կանենք, բայց վերադառնալով Հայաստան, երբ որ բախվում է իրականության հետ, մի տեսակ կարծես վախենում այդ վերջնական գործնական քայլերի դիմելուց եւ փորձում է այլ նարախաղացի նման այդ իրավիճակը պահելով ոչ դեպի արևմուտք, ոչ դեպի արևելք, փորձում է մի տեսակ այդպես ասած նաեւ ձգի իր իշխանությունը։ Բայց եթե նայենք Ռուսաստանի վերջին, Ռուսաստանից հնչող վերջին հայտարարությունը, Լավրովի հարցազրույցը, որ ունեցա մի քանի օր առաջ, այդտեղ շատ հստակ կերպով, իսկ ասում Ռուսաստան Լավրովը հստակ կերպով վերջնագիր են ներկայացրել, ասում Նիկոլին
տրված վերջնագիր էր, որ այս վիճակով չի կարելի դու գնաս Եվրոպայում հայտարարություններ անես, հետ գասես տեղ հետո ուրիշ խաղեր տաս, հստակորեն պետք է որոշես որտեղ ես կանգնած, ինչ ես ուզում անել։ Եվ դրանից հետո բնականաբար մենք հետո մեր դիրքորոշումը կհանդեպ որոշելու ենք։ Այսինքն հիմա անկեղծ ասած գուցե Ռուսաստանը չի ցանկանում, այսինքն ինչպես դուք ասեցիք Հայաստանի պատճառով գլխացավանքի մատնվել, հիմա ասենք Նիկոլի ռուսական Արբանյակում դինել չլինեն ինչա փոխելու շատ ասենք Ռուսաստանի հետ ամբողջ քաղաքականության մեջ, բայց այնուամենայնիվ նրանք էլ այս վիճակից կարծում եմ այնքան գոհ են եւ հստակ կերպով հարցը դրված արդ Նիկոլի դիմաց, որ կամ մեզ հետ ես կամ մեր դեմ ես, ասենքն մեկ օր այստեղ, մեկ օր այնտեղ, իրավիճակը այդպես չի կարող շարունակվել։ Եվ մենակ Ռուսաստանի գործոնն է, չկա, իսկ ասում Նիկոլին նաև վախեցնում է իրանական գործոնը, որտեվ նաև Իրանից հնչող կոշտ հայտարարությունները շատ հստակ են եւ այսինքն Նիկոլը վախենում է, որ այդ ինչպեսի արձական կլինի նաև Իրանի կողմից, ասենք եթե իրենք ուղղակի շրջադարձ կատարեն դեպի Արևմուտք, ինչպես է լինելու Իրանի արձականքը, այդտեղից էլ ենք խնդրի դիմաց ենք անգնելու։ Հետաբար ես կարծում եմ, այս վիճակը Նիկոլը փորձում է շարունակել, բայց ես չեմ կարծում երկար կկարողանա, որտեղ վերջնասով Ռուսաստանը ցանկանում է հստակեցում մտցնել հարաբերությունների մեջ, եւ շատ հստակ ասելին դրանից հետո մենք մեր հետեւությունները կանենք եւ մեր հստակ քայլերը կձեռնարկենք, եւ պարզվի, որ Հայաստանի իշխանությունը ինչպեսի դիրքորոշում են ընդունում։ Եվ վերջում Պարմարքյան, քանի որ խոսվում էր պատերազմից եւ իշխանություններն էլ չեն բացառում հավանական պատերազմ, մյուս կողմից թուրքական եւ ադրբեջանական կողմը շարունակում են խոսել այսպես կոչված Զանգեզուրի միջանցքից, վերջին խոսակցությունը եղավ Անտալիայի դիվանագիտական ֆորումի ժամանակ, որին մասնակցում էր նաեւ Ռուբեն Ռուբինյանը Հայաստանից։ Ձեր գնահատմամբ Ադրբեջանը իրականում պատրաստվում է պատերազմի, թե ավելի շուտ պատերազմի սպառնալիքով է ցանկանում հասնել այն նպատակներին, որը դրված է իր առաջ։ Բնականաբար եթե նրանք կարողանան այդ նպատակներին հասնել պատերազմից միայն սպառնալիքներ հնչեցնելով, այդ ճանապարհով կգնան, որտեղ պատերազմը վերջնացվով իրենց ձեռնտու չի, այսինքն գործնական քայլեր ձեռնարկել իրենց ովիցը բան չի տալու։ Եթե կկարողանան սպառնալիքով այդ ամեն ինչը ստանալ, բնականաբար դական են, բայց եթե սպառնալիքը պատասխան չտա, այսինքն արդյունքի չհասնեն, չի բացառվում նաև գործնական քայլերի դիմելը եւ ինչ-որ պայմանավորված պատերազմի միջոցով այդ ամբողջը այն ամեն նպատակին, որ իրենք ցանկանում են հասնելն է։ Փաստացուցիչը իրենց համար դժվար էլ չի, այսինքն մենք շատ այդպես Արցախի մասին չենք խոսում, որ հսկա տարածքի գրավման խնդիր կա, մենք խոսում ենք մի հատ միջանցքի մասին, որ Ադրբեջան ուզում է Սյունիքով բացել, այդ միջանցքը թափես 30-40 կիլոմետրանոց մեկ հատվածի մասին է, երկու կողմերում հիմա Ադրբեջանը կանգնած է, այդ միջանցքի բացելը գուցե մեկ ժամագուցե օրվա խնդիր է չլինի Ադրբեջանի համար։ Փաստորեն տեսնում եք Նիկոլի կողմից հրահանգ ետրված չկրակել, Ադրբեջանի ուժերը ներս մտնեն չեն կրակելու, այդ ակալու են տեղակայվեն այդտեղ, որտեղ էլ որ ադրբեջանցիներ եկել են տեղակայվել են, այլևս դուրս չեն գնացել մեր տարածքից։ Այսինքն շատ դժվար չի լինում։ Միայն Նիկոլի համար կարևորը, որ կարողանա հետո դա արդարացնել, ասել ես մեղավոր չէի, նաև այս լարախաղացությունը Ռուսաստանի հետ հարաբերություններին դա է, չփչացնել լրիվորեն Ռուսաստանի հետ հարաբերությունները, բայց անել այնպես, որ Ռուսաստանը որից է քայլ չկարողանա ձեռնարկել հավանական պատերազմի դիմաց, հետո պայմանական պատերազմով միջանց կտալ, հետո էլի այդ ամբողջը սովորականի քսեր ռուսների գրպան, որ տեսեք էլի մենք ռուսների հետ էլի հարաբերություններ ունենք, բայց եկան չկանգնեցին, չօգնեցին մեզի, եւ հետո այդ վերջնական քայլը գուցե դրանից հետո անեն։ Ես կարծում եմ, այո, հավանական պատերազմի հավանականությունը շատ մեծ է, հատկապես նկատի առնելով աշխարհակաղակական իրավիճակը, որ կա, ես կարծում եմ առաջիկա ամիսների մեջ չեմ կարծում շատ մոտ լինի, բայց առաջիկա ամիսներին հավանաբար դա լինելու է, երբ ամբողջ, ասում եմ, աշխարհի ուշադրությունը կգնա կրկին Միացյալ Նահանգների ընտրությունների վրա, մոտավորապես աշխարհակաղակական իրավիճակը լինելու է այն, ինչ որ 44 օրյայից առաջ 2020 թվականին էր, ուղղակի նույն իրավիճակն է ստեղծվելու ամբողջ աշխարհում, ուշադրությունները գնալու են Թրամփ, Բայդեն, մեծ հավանականությամբ ընտրապայքարի վրա, ամբողջ աշխարհը սկսելու է դա քննարկել, մոռանալու են մեզ, ես պարիտից օգտվելով շատ ավելի հեշտ է լինելու այդ պայմանական պատերազմը եւ ասենք այդ միջանցքի բացել։ Հասկանալի է, շնորհակալ եմ Պարմարքյան։ Ես շնորհակալ եմ զրույցի համար։ Ես հիշեցնեմ, զրուցում էի քաղաքագետ Ռոբերտ Մարկելյանի հետ, ձեզ առաջարկում եմ բաժանորդագրվել մեր ալիքին եւ տարածել այս քննարկումը։ Տեսություն, կհանդիպենք։ Աջակցություն։